ֆիլմում երկար չեմ խոսի, միայն կներկայացնեմ այն, որպեսզի հայ մարդիկ բոլորը հասկանան իրականում ինչ է կատարվում եւ ինչպես է կատարվելու, որպեսզի պատրաստ լինեն դրան։ Որքան ձեզ ցանկացել ենք հայտարարել, որ պատրաստ լինեք, չեք պատրաստվել։ Նախորդ ֆիլմի մի հարցի պատասխանը, որը հետաքրքրել է մի քանի հոգու, ասեմ. Հայ 104 եւ պլյուս բյուջետը պատրաստել էինք մի քանի սարքեր, որոնք տեղադրված են տարբեր մայր ցամաքներում, մոտավորապես 2.5-3 մետր տրամագծով, 2 մետր բարձրությամբ։ Այդ սարքերը կարողանում են ամեն ինչ ոչնչացնել, եւ երկիր մոլորակը կարող էր մոտավորապես 12-18 ժամվա ընթացքում վերանար, անհետանար, լուսինը լիներ երրորդ մոլորակը։ Մեր մի մասը դա ի սրտե կատարել է նրա համար, որպեսզի եթե հայերին պետք է անգլիացիք վերացնեն աշխարհի երեսից, որպեսզի մենք միացնենք այդ սարքը ամբողջ աշխարհը վերանա։ Եվ այդ սարքերը այժմ միացված են, մնում են միայն թույլատրություն մեր կողմից, որպեսզի մենք կամ միացնենք, կամ չմիացնենք։ Եվ մեր կատարած քվեարկության ընթացքում, որի ընթացքում որից մեկը ես էի նաև պարտվեցինք, 62-41 ձայներով մենք պարտվեցինք, որ չպետք է դա միացվի այժմ, թեկուզ եթե Հայաստանը վերանա աշխարհի երեսից։ Չգիտեմ նրանց մնացածի մտադրությունը ինչն է, ինչու այդպես կատարեցին, բայց փաստը մնում է փաստ, որ այդպես։ Այժմ ասնենք մեր թեմային՝ Հայաստանի Հանրապետության պարտություն հայի զավակների միջոցով։ Ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան։ Ով է այս սրիկան, այս տականքը, բայց այստեղ 3 տականք են։ Սրանք նույն օպերացիան են կատարում նույն կենտրոնից։ Հրյաների բարձրագույն էլիտայի աղջիկ Լյուդմիլային նրանք երբեք Լևոնի նման տականք թուրք ծակումով սրիկային կնության չէին տա, եթե չստիպեին, որ նա կատարեր Սովետական Միության քայքայումից հետո Հայաստանի ոչնչացումը։ Ինչպես գիտեք, նախորդ ֆիլմերը եթե դիտեք, Սովետական Միությունը անգլիացիք ստեղծեցին նրա համար, որպեսի Սովետական Միությունում մտնեին նաև հայերը, հայերի բեկորներից մնացած որոշ մաս, և որոնք 100-120 ռուբլով ստեղծեին այն ամեն հզոր գիտատեխնիկական հզորությունը, որը անգլիացիք վերջում նորից գողացան և քանդեցին այդ երկիրը, այսինքն առանց ծախսերի ունեցան այն, ինչ իրենք ցանկանում են, և մեզ դնելով անասունի տեղ, մենք 120 ռուբլով ստեղծեցինք այդ հզորությունը և մեզնից նորից գողացան։ Ինչպես է կատարվում այդ սխեման, Հայաստանի Հանրապետությունը կործանման սխեման, ձեր աստված Ալլա Քրիստոսը հենց ինքը հանդիսանում է Քրիստոսի հոր, Քրիստոսի հայրը հանդիսանում է սրա պապի պապը, իսկ մայրը, դա Մարիամը իրոք կույս է եղել, և սրա պապի պապը բռնաբարելով Մարիամին, տալով նարկոտիկ, Մարիամը ծնում է այդ հիվանդ լակոտին Քրիստոսին, որին, ինչպես նշել եմ նախորդ ֆիլմում, 33 անգամ հայրը տիրել են աշխարհին, և 33 տարեկանում նրան սպանեցին մեկին, իսկ մյուսին իսկական սրա ազգականին, Քրիստոսին ուղարկեցին Հնդկաստան քրիստոնեություն քարոզելու։ Անգլիայի թագավորությունը, թագուհին ունի քաղաքական, ռազմական և բոլոր տեսակի ինստիտուտներ, որոնք հլու հնազանդ մանրամասն կատարում են աշխարհում ցանկացած վերահսկում և որոշումներ ընդունում, ուղարկում իրենց զորքը կարգավորելու այնտեղ, ինչ է հարկավոր, որոնք հրահանգ են տալիս Սորոսին, և Սորոսին տալով
միլիարդավոր գումարներ, որոնք աշխարից գողանում է Եղիսաբեթը, նախորդ ֆիլմում նշվում է ինչ ճանապարներով, և Սորոսը Նիկոլ Փաշինյանին ուղարկում է այս ինստիտուտների ուղարկած ծրագիրը, և այս ոչխարը, այս օրը 2-3 հապ ընդունելով հիմարացած վիճակում և նրա կին Աննա Հակոբյան այդ պոռնիկը, այս երկուսը միասին կատարում են Հայաստանի ոչնչացումը։ Հաջորդ ճանապարհով այս ինստիտուտներից հրահանգները տրվում են ԱՄՆ-ի հատուկ ծառայություններին, ԿԳԲ-ին և Մասադին, որով Մասադը տալիս է հրահանգներ Լյուդմիլա Տեր-Պետրոսյանին, ԱՄՆ-ի հատուկ ծառայությունները և ԿԳԲ-ն Լևոն Տեր-Պետրոսյանին, և այս երկուսը գումարելով այդ երեք հրահանգները ուղարկում են Լևոնը այս տականքին, այս ոչխարին, որը հլուն ազանդ կատարում է Հայաստանի ոչնչացման, բնաջնջման ծրագիրը։ Ահա այն սխեման, որով շարժում է սա, այստեղ թե Պուտինն է գտնվում ԿԳԲ-ում, թե Մասադում ով է գտնվում, դա չի կարևորը, կարևորը մեր միակ թշնամին սա է, որը իր դրտեսների միջոցով ոչնչացնում է այս ոչխարի օգնությամբ մեր երկիրը։ Ինչպես է դա կատարվել, Լևոն Տեր-Պետրոսյանը ստանալով ծրագիր, երբ որ նրան նշանակեցին Հայաստանի ղեկին, նա ժողովրդի մի մասին մութուցուրտ տարիները ստեղծելով դորս հրավիրեց, Արասահակյանին ուղարկում էր գործարանները, լավագույն սարքավորումները իբր իրենց հարկավոր է ոչնչացնում, վերցնում էին իրենց, մենք մտածեցինք, որ Երևանում ինչ-որ հատուկ գործարան են ստեղծում, հատուկ ռազմական կամ տնտեսական, ինչ-որ բարեկեցիկ լավ բան ստեղծելու, բայց ընդհակառակը, մինչ օրս Հայաստանը գտնվում է որպես երրորդ երկիր ամենակայքայված, ամենաաղքատ վիճակում։ Ինչու դա կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանին պետք էր ոչնչացնել աշխատանքային տեղերը, որպեսի որքան հնարավոր է ոստիկան հրավիրեր իր չորս կողմը, իսկ ոստիկանները ինչպես են աշխատում, նրանք ընդունվելով գործի տալիս են իրենց երթումը, որ պետք է կատարեն իրենց հրամանների, բարձրաստիճանների հրամանները, և այդպիսով հայերին դարձրեց դուշման հայերի դեմ, և ժողովուրդը չունենալով աշխատանք, 22-ից 30 000 մարդ անցավ միայն ծառայության ոստիկանությունում, մոտ 7-8 000 մարդ զինվորական դարձավ, այսինքն Հայաստանում գտնվող 2 միլիոն մարդուց, որը ոչ ավելին է այսօրվա դրությամբ, 40 000-ը դրանք ոստիկաններ են, 75%-ը և 8 000-ը դրանք զինվորականներ, որոնք լուն ազան տալով իրենց երթումը պետք է ծառայեն կառավարությանը, պետք է կատարեն հրամանները իրենց հրաման տվողի։ Եվ հենց սա է գաղտնիքը, թե ինչպես են նրանք դա կատարելը։ Օրինակի համար այս երիտասարդը, որը ընդհանրապես չի հասկանում, որ ինքը անցել է գործի մի 200-300 դոլարի համար, ոչ ավելի, ինքը պետք է մորթի ոչնչացնի իր հարազատ բարեկամներին, իր ազգի հայ մարդկանց, վերջում իրեն են ոչնչացնելու, ինքը դա մինչ օրս չէլ հասկանում, նրա համար դա երազ է թվում, թե վաղը ինչ է տեղի ունենալու, և ինչպես են դա կատարելու, ահա նաև հերթականությունը, այժմ դիմակներ կրելու պահն է, և Նիկոլը ստանալով իր տերերից հրահանգները ստիպում է հայ ժողովրդին ամեն տեղ կրել դիմակներ, որը կտանի թույլերի մոտավորապես 10-12 մահ, մի մասին էլ կվերցնեն այնպիսի հիվանդանոցներ, որտեղ սրիկաներ են, նրանց կասեն իբր կորոնավիրուսով վարակված են, գցեն մի փոսը, և հայ ժողովրդի 2 միլիոնի մոտավորապես 10-12%-ը 200 000-ին կոչնչացնեն այդպես, ինչպես նաև աշխարհում բոլոր երկրներում նույն ճանապարհով կատարելու են այս ամենը։ Ես միայն խոսում եմ Հայաստանի մասին, այս ամենը առկա է նաև բոլոր երկրների համար։
Որից հետո ինչ են կատարելու նրանք։ Գործում է արդեն վակցինան։ Վակցինան ստիպելու են, քանի որ այդքան մարդ մահացավ անմիջապես մարդկանց մի մասը աղերսելով, մի մասին կաշառելով, գնալու են վակցինան ընդունեն և համարակալվեն ոչխարները։ Դա միայն համարակալվելու համար է, որպեսզի ցանկացած ոչխարի ձեր Տեր Աստված, ձեր Հիսուս Քրիստոսը կենթանի, որպեսզի կարողանա հասկանալ ձեր նման ոչխարը որտեղ է գտնվում տվյալ պահին և ինչ է խոսում, ինչ է կատարում։ Վակցինայի նպատակը դա է, վակցինան ոչ այդքան վտանգ է բերելու, ոչ օգուտ։ Իսկ կորոնավիրուսը ընդհանրապես ինքը, եթե նորից կրկնություն չլինի, այսքան տեղը շատ ուշադիր լսեք, եթե ինքը մեկ րոպեում մի քանի անգամ մուտացիայի ենթարկվում, ապա այս սրիկան երբեք այդպիսի վիրուս բաց չէր թողնելու, համոզվելով, որ հենց իրենք էլ կարող են դրանից ոչնչանալ վերանա։ Որից հետո 5G մնացած ժողովրդի, օրինակի համար Հայաստանում արդեն 1.800.000-ի 30-42%-ին կվերացնեն։ Քանի որ 5G-ի միջոցով շնչահեղձ կանեն թաղամասեր, քաղաքներ, գյուղեր և կոչնչանա հայ ժողովրդի կեսը, կմնան մյուս կեսը, կմնան նաև ոստիկանները և զինվորականները։ Իսկ այս ոչխարների հարցը ինչպես է լուծելու։ Քանի որ սա հատկապես վերաբերում է զինվորականներին և ոստիկաններին, այդ զինյալ ոչխարներին։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունում, օրինակի համար, կորոնավիրուսը այդպիսի չափերի աճել է և մահացածներին, հիվանդներին տեղափոխություն են կատարել ոստիկանները և զինվորականները, ապա առկա է նրանց մոտ կորոնավիրուսի բարձր տոկոս, պետք է բոլորին ոչնչացնել և բոլորին նետում են աղբանոց և այդպիսով հարցը փակվում է։ Դրա համար այս ոչխարներին ավելի լավ կլինի հասկանան, ժողովրդին հանգիստ թողնեն, իրենք էլ մասկաները դեն նետեն, ասելով, որ մենք չենք ցանկանում մահանալ, այդպիսի կորոնավիրուս չկա, և հենց իրենք բարձանան այն շենքերի գագաթները, որտեղ դրված են 5G անտենաները, ջարդեն փշրեն դեն նետեն այդ անտենաները, էլ թույլ չտան Հայաստանում տեղադրվել նման անտենաներ։ Դա կլինի հենց իրենց և հայ ժողովրդի փրկությունը։ Նոր աշխարհ, համարակալված ոչխարներ և Տեր, սա է ամենասարսափելի։ Մարդկության 3 միլիոն տարվա ընթացքում վերջին 15,620 տարվա անգլիացիների կատարած ոչրագործությունների ընթացքում սա ամենամեծ հանցագործությունն է, որը կատարում է աշխարհի ամենահզոր հանցագործ, տերրորիստ, միևնույն ժամանակ նարկոմաֆիա և բոլորի Տեր այս տականքը, և որը կկատարի նոր աշխարհի կառուցումը ոչխարներով և ինքը որպես Տեր։ Ինչպես հայտնի է, ամեն ինչ առաջինը փորձարկվում են Հայաստանի Հանրապետությունում, դրա համար ամերիկյան մի քանի լաբորատորիաներ են գտնվում Հայաստանում և Ամերիկայի դեսպանատունը ամենամեծն է աշխարհում։ Այս փոքրիկ երկում 1200 հոգի դեսպանատան աշխատողներ, Մասադի բոլոր անդամները, որոնք Հայաստանը ոչնչացնելու ծրագրի մեջ մտցված են, ապրում են Արմենիա հյուրանոցում, Հայաստանի ԱԺ-ն, ազգային ժողովը, բոլորը հերյաների լակոտներ են, որոնք նույնպես կատարում են Հայաստանի ոչնչացումը, պլյուս դրան Նիկոլը իր իր մինիստրների հետ միասին։ Կկատարեն հայի գենի վերացում և Անգլիայի վերջնական հաղթանակ։ Անգլիայի համար, ինչպես նշում եմ, ամենասարսափելին հայ ազգն է, որը կարող է ցանկացած պահի վերացնել աշխարհը թեթեկուս Անգլիային։ Դրա համար նրանք կատարում են հայի գենի վերացում։
հենց հայի ձեռքերով են դա կատարելու։ Անգլիացիք դնելով Հիտլերին իրենց լրտեսին, Հիտլերի ծրագրի շարունակություն և ստրկացում բացարձակ։ Մարկած արդեն որպես կրիսների, որպես ոչխարների, որպես կրոլիկների, համարակալված այդ ոչխարներին, ցանկացած պահի ցանկացած ձևով ստուգելու են, ցանկացած ձևով լաբորատոր փորձեր կատարեն նրանց վրա։ Ահա այն ամենը, ինչ սպասվում է մարդկությանը կորոնավիրուս կոչված բլեֆից հետո։ Այս ամենը դա բլեֆ է։ Անգլիան տեր, մնացածը համարակալված ոչխարներ, ուրիշ ոչինչ չի լինելու։ 3 միլիոն տարվա մարդկության ամենադաժան մահն է սա, և ամենադաժան կառավարությունը մարդու մեջից մարդու վերացումը։ Մարդուն իր մեջից վերացնում են, դարձնում են ինչպես շունը, ինչպես ոչխարը, ինչպես հավը, համարակալված աննասուն, և դրանով հսկում մարդուն։ Այն հարցը, որը տրվել է, եթե ես լինեի աշխարհի տերը, ինչ կանեի։ Այստեղ պատասխանը միանշանակ է, կկատարեի հայ արքաներից արքաների և հայ աստվածների ծրագրերը։ Կարտեզի և սամանների ճշտում, որպեսի բոլոր ազգերը ցեղերը վերադառնան իրենց տարածություններ, էթնիկ տարածություններ, որտեղ ծնվել ապրել են, քանի որ մագնիսական դաշտի տեղափոխությունից հետո այսպես թե այնպես նրանք վերանալու են այդ երկրներում, որտեղ գրավել են, որտեղ ոչնչացել են էթնիկ մարդկանց։ Ամեն մի քառակուսի կիլոմետրի վրա 10 տարվա ընթացքում հրամայել ամբողջ աշխարհին, որպեսզի 100 մարդուց ոչ ավելի բնակվի, այսինքն կանգնեցնեն իրենց բնական աճը։ Հետագայում երրորդ պունկտ, ամեն մի քառակուսի կիլոմետրի վրա 50 տարվա ընթացքում 10 մարդուց ոչ ավելի, հենց սա է ոսկյա գեղեցիկը մարդկության համար։ Ռեսուրսների օպտիմալ օգտագործում, երկիր մոլորակի սանիտարական հզոր աշխատանքներ, որովհետև անգլիական այդ խաժամուժը երկիր մոլորակը դարձել է մեծ աղբանոց, երկիր մոլորակը ավելի շատ այժմ աղբանոց է, հազիվ է դիմադրում երկիրը անգլիական այդ հիմարություններին, քան եղել է ամբողջ իր 3 միլիոն տարվա ընթացքում։ Կենթանական աշխարհի վերադարձ իրենց տարածքներ, բոլոր կենթանիները նաև պետք է իրենց էթնիկ տարածքները վերադառնան, որպեսզի բնությունը և մարդկությունը կարողանա իր բնական հունով շարժվի։ Բնական սնունդ և առանց զինվորի, վերադարձ հայ արքայից արքայի ծրագրին, ամեն մի մարդ պիտի ապրի ազատ և կուշտ ու ապահով։ Այս ամենը պետք է կատարել, բայց այս սրիկան ինքը լինելով վախկոտ, հրյաներին է հրում, իբր հրյաներին են աշխարհի տերը, իսկ ինքը գաղտնի է մնում, գիտենալով, որ եթե աշխարհը հասկանա, որ այս սրիկան է աշխարհի տերը, նրան անմիջապես ինչ-որ ճանապարհով կվերացնեն, թեկուզ մարդիկ ինքնազոհության գնալով ինքնաթերներում ատոմային բոմբ և այլն կվերացնեն այդ կղզի և կվերանա աշխարհի այդ խայտառակությունը, որը մարդկությանը դարձրել է հրեշ, դարձրել է ոչինչ, դարձրել է ոչնչություն։ Այժմ մի քանի հարցի, որոնց կուզենայի, որպեսի դուք հասկանաք նաև այս հարցերը, Թուրքիա և ազերի։ Եթե մենք վերցնում ենք Հայաստանի Հանրապետությունը, եթե նույնիսկ Լևոնը ծաղկացներ Հայաստանի Հանրապետությունը, ինչի համար Ադրբեջանը պատերազմ է մղում Արցախի համար։ Ադրբեջանը կարող էր ընդունել, որ այո, Արցախը ձերն է, եթե ցանկանում եք ավելինել կտանք, նրանք արագ այդ ոչխարները աճում են, կարող են նույնպես Հայաստանը գրավել, եթե Թուրքիան ղարսն էլ բացեր։ Այս կողմից թուրքերը, այս կողմից ադրբեջանցիք, այս 30 տարվա ընթացքում 95%-ը Հայաստանի կլինեին թուրքեր, ադրբեջանցիներ, և այդպիսով Հայաստանի հարցը կավարտվեր։ Բայց ինչի դա չարեցին, քանի որ իրենց տիրոջը, իրենց տերը տվել է այլ հրահանգներ, դրա համար նրանք այդ բնական մեթոդը չօգտագործեցին, ինչպես նաև
Թուրքիան 1915 թվականին ոչնչացնելով հայերին, նրա համար ինչ տարբերություն, հայկական այդ տարածություններում քրդերը կապրեն, թե հայերը, ինչու էր ոչնչացնում, քանի որ այս տականքի պապն էր տվել հրաման։ Մեզ համար թուրքը դա վտանգավոր և գազան ցեղատեսակ է, դա չի հարցը, հարցը նա է, որ պատվիրատուն սրանք են, և ցանկացած պահի այս ոչխարների բոլորի պատվիրատուն նույնպես սա է, մենք պետք է հասկանանք պատվիրատուին, և մենք պետք է իմանանք, որ Աստալան ոչ թե հերոսություն արեց թուրք պարագլուխներին Օսմանյան ոչնչացնելով, այլ նա սխալ կատարեց, եթե Աստալան խելացի գտնվեր, նրանց պետք է գողանար և իմանար, որ հրահանգները տրվել է Անգլիայից, և այս 100 տարվա ընթացքում մենք պետք է սրանց պոչը խուզեինք, սրանց ոչնչացնեինք, Թուրքիան ինքն իրեն արդեն ոչնչացած կլիներ և վերաները վեր կընկնեին իրենց տեղը։ Սա է հարցը, որ աշխարհի երկրները պետք է հասկանան և միախմբվեն այդ ամենի շուրջը, հասկանալով, որ բոլորը դառնալու են ստրուկներ, պետք է բացատրել աշխարհի բոլոր ազգերին ցեղերին։ Հայերը այս մի երկու պոստերը վերցնելուց հետո, որ Ադրբեջանը հարձակվել է ոչ թե Արցախի Հայաստանի վրա, դուրս եկան տարբեր միտինգների, դա դրդված էր և դա իրականում անընդունելու է որպես հայ, ասում եմ ձեզ բոլորիդ իմանալ, որքան հնարավոր է, որ երկրում միլիոն եք, կես միլիոն եք, 10,000 եք, մեկ հոգի եք, մնացեք գաղտնի, քանի որ մեր երկրին վտանգ է սպառնում, վերացման վտանգ, մնացեք գաղտնի և գաղտնի գործեք հանուն հայի գենի, հանուն հայի հողի։ Իսկ այդպիսով Անգլիան կարողացավ հաշվել հայկական որքան ոչխար կա որ երկրում, դա ավելի սարսափելի է, և նույն ձևով օրինակի համար Ֆրանսիայում եք, ֆրանսիացիների մեջ կստեղծի ինչ-որ բան, անգլիացի կմորթեն մի 50-100 ֆրանսիացի, և դանակը կտան հայի ձեռքը, և ֆրանսիացի դեմ կլինեն հայերի և կսկսեն հայերին կոտորել։ Դրա համար զգուշ եղեք, զգոն եղեք և խելացի, չի կարելի էմոցիաները բարձր գնահատել խելքից, խելքը բարձրագույն միջոցն է հայ ազգի, որով նա կարողացել է դիմակայել այս աղետներին, իսկ դուք գնում եք էմոցիաների, էմոցիաները դա հիմարի զենք է, որը իրեն տանում է կործանման, այսքանը հիշեք, և եթե նույնիսկ այն մի քանի հայ տղաները թուրք էին ծեծում, ոչ թե պետք է գցեին ինտերնետ, այլ պետք է եկորդ թուրքին էլ ծեծեին, երկուսին էլ սատկացնեին, դանակը դնելով մեկի ձեռքը, զենքը մյուսի ձեռքը, որ թուրքը մեկը թուրքին սպանեց, մեկը թուրքին մորթեց, այդպես են անում անգլիացիք, այդ ձևով նաև շարժվեք դուք, չի կարելի մի փոքրիկ արածը ասեղը դարձնել մախատ և կորալ աշխարհով մեկ այս արեցինք, մենք միայն վերցել ենք մեկ բարձրունք, դա չի նշանակում, որ մենք հետ ենք բերել մեր հայրենիքը կամ այսօր մեր հայրենիքը ապահով է, լավ մնացեք, բայց խելացի գործեք, խելքն է ամենաբարձր աստիճանը աշխարհի և մարդու ուղեղն է ամենաբարձր արագությամբ կարողանում կողմնորոշվել, մարդու ուղեղի արագությունը ավելի բարձր է, քան տեզերքում որևէ մարմնի շարժման թեկուս էներգիայի թեկուս լույսի շարժման արագությունը, լույսը ընդհանրապես այդ արագությամբ չի շարժվում, 300,000 կիլոմետր վայրկյան, լուսակիրը շարժում է մի քանի միլիմետր վայրկյան արագությամբ, բայց հաղորդում է լույսը այդ արագությամբ, նույն ձևով էլ դուք գործեք, միասին գործեք այնպես գաղտնի, արեք այն ինչը հայի հողին, հայի գենին օգուտ կտա, բայց մնացեք լուր այսքանը։